Ուղղվածությունը, որում ես աշխատում եմ, կոչվում է ֆիգուրատիվ, եւ ինձ համար դա բավականին հարմար լեզու է, այսպես ասած մարդու մարմինը, որովհետեւ այդ մարմնի միջոցով կարողանում եմ արտահայտել մտքերս, եւ իմ կարծիքով ինչ կատարվում է աշխարհում, կատարվում է մարդու պատճառով, մարդու շուրջ եւ մարդու մասնակցությամբ։ Ելնելով այդ մարմնի անսահման պլաստիկայից, անսահման հնարավորությունից եւ այդ մարմնի վրա եղած գծերի այդ ճկունությունից, այդ սահունությունից, թե ինչ ձև է ստեղծված եւ ինչ ձև կարա մարդը իր մարմինը բերի հասցնի ինչ աստիճանի ճկվածության, ինչ աստիճանի որ կարողանա այդ շարժումով միտք արտահայտի, դրա ակնհայտ դա երևում է այդ պարարվեստում, երևում է տարօրինական, բայց երևում է նաև սպորտում, որովհետև մարդը ունի այդ հնարավորությունը իր մարմինը դարձնի լեզու, խոսելու, միտք արտահայտելու եւ զգացողություն փոխանցելու, եւ այդ ամեն ինչը հաշվի առնելով ես կարծում եմ, որ դեռ երկար ժամանակ մարդու մարմինը ինձ համար կմնա ամենամատչելի, ընդգրկուն լեզուն, որի միջոցով կկարողանամ ես արտահայտել իմ մտքերը։ Քանի որ աշխատանքներում հիմնական բաղադրիչը դա եզրագիծն է, որոշեցի այս աշխատանքները ցուցադրել Սև ու Սպիտակ միջավայրում, որովհետև այնտեղ Սև ու Սպիտակ միջավայրում գիծը ավելի իր հնչողությունը ավելի այլ է լինում, քան հունավոր միջավայրում, որովհետև գույնը մի տեսակ ոնց որ համոզելու հատկություն ունի, և Սև ու Սպիտակն է, որ այդտեղ դուրս են գալիս, որ ավելորդազրկվում են և մնում է հիմնական ասելիքը։ Սև ու Սպիտակը իմ համար դա անգույնը չէ, դա մի այլ միջավայր է, որտեղ առանց միջնորդության ասելիքը հասնում է տեղ, և Սև ու Սպիտակը իմ կարծիքով ամեն ինչի սկիզբն է, որովհետև Սև ու Սպիտակով սկսվում են արվեստի շատ ստեղծագործական տեսակներ, հենց սկսվում է Սև ու Սպիտակից, օրինակ գրողների մոտ սպիտակ թղթի վրա նրանք սկսում են սևով փոխանցել իրենց մեջքը, կոմպոզիտորների մոտ։ Յուրականչուր ստեղծագործություն իրականությունն է այլ կետից։ Վերցրել եմ պատկերներ և հիմնականում ավելացնելով մարդկային ֆիգուրաներ, փորձել եմ ցույց տալ այդ պատկերների ազդեցությունը մարդկանց վրա և մարդկանց ազդեցությունը այդ պատկերների վրա։ Հիմնականում վերցրել եմ այն պատկերները, որոնք մենք տեսնում ենք և մեզ հանդիպում են մեր առօրյայում գրեթե ամեն քայլափոխի։ Օրինակ վերցրել եմ մատնահետքը և փորձել եմ այդ մատնահետքի միջոցով ցույց տալ, թե ինչքան կարևոր է մատնահետքը մարդու կյանքում,
Այսինքն դա մի բան է, որին մենք շատ քիչ ենք նշանակություն տալիս, բայց ես դա արել եմ մեծ չափի, ցույց տալով, որ հենց այդ մատնահետքն է, որ մեզ ամեն վայրկյան հետևելով մեր կյանքում շատ մեծ փոփոխություններ բերում։ Մատնահետքը ես փորձել եմ դիտարկել որպես մարդու էության մի մաս։ Չէ՞ որ երբ որ հայտնաբերվեց, որ մատնահետքը չի կրկնվում, ամբողջ աշխարհում շատ-շատ բնագավառներում շատ բնագավառներ փոխեցին իրենց ուղղվածությունը, օրինակ հենց ոստիկանության առումով։ Օրինակ մարդու դա չէ՞ որ միակ բանն է, որի միջոցով դու կարողանում ես ներկայանալ, որի պատճառով դու չես կարող թաքնվել։ Մյուսը վերցրել եմ օրինակի համար շախմատը եւ փոխելով ֆիգուրաների տեղերը, ես դրա միջոցով ներկայացնում եմ, թե ինչպես է մեր իրականությունում շատ հաճախ տեղերը փոխված մարդկանց, ոչ մեկ իր տեղում չէ։ Եվ դա է պատճառը, որ հենց շախմատն եմ վերցրել որպես սևի և սպիտակի համադրության ամենապարզ, ամենաշատ հանդիպող պատկեր, եւ այնտեղ մարդկանց ֆիգուրաները շրջելով ես փորձում եմ դրա միջոցով ներկայացնել, թե ինչպես է, որ այսինքն նույն ֆիգուրան, երբ որ սևի վրա է հայտնվում, լրիվ ուրիշ կերպար է դառնում, բայց երբ որ հայտնվում է սպիտակի վրա, իր նշանակությունը փոխվում է։ Այս ամեն ինչում նորից փորձել եմ պահել այդ զգացողությունը, թե ինչպես եմ ես նկատել դա եւ վերցրել նաեւ մի պատկեր եւ դրա միջոցով փորձել փոխանցել իմ նկատածը։ Շատ աշխատանքներում ես գրեթե աշխատանք չեմ տարել, ասիկի ես վերցրել եմ եւ միանգամից փոխանցել, որովհետև ամենադժվար կետը հենց այդ կետն է, որ կարողանաս քո ապրումը ներկայացնել այնպես, որ տվյալ մարդին, տվյալ մարդը, ով ապրում է ուրիշ իրականության մեջ, կարողանա ընկալել, թե դու ինչ ես ասում, ինչի մասին ա քո ասածը։ Տարբերություն կերպարվեստի մնացած ճյուղերի, նկարչության, գրաֆիկայի, քանդակագործությունը ունի հնարավորություն փակ տարածությունից բացի ցուցադրվել նաև բաց տարածության մեջ։ Եվ ունեցա հնարավորություն Երևանում Անտիկյան գալերիայի նախաձեռնությամբ եւ Ֆրանսիայում Լոնդոնի գալերիայի նախաձեռնությամբ տեղադրել աշխատանքներ դրսում, բաց միջավայրում։ Այդ հնարավորությունը վերլուծելուց հետո հասկացա, որ աշխատանքները լրիվ այլ տեսք են ստանում, երբ որ ցուցադրվում են, երբ որ ներկայանում են դրսում։ Որովհետև դրսում մենք չենք ունենում ճիշտ լույս դնելու խնդիր։ Դրսի լույսը ինքնին արդեն ճիշտ է, որտեղ ուզում ես դիտ, եթե կա խնդիր, ուրեմն խնդիրը քո աշխատանքի մեջ է, ոչ թե լույսի։ Չենք ունենում հետևի ֆոնի խնդիր, որովհետև երկինքը ինքնին արդեն մի հրաշալի միջավայր է ստեղծում քո գործի համար։ Եթե դու դնում ես ու չես հավանում, խնդիրը ոչ արևն է, ոչ երկինքը, ոչ էլ սարերն ու դաշտերը, այլ քո գործը։ Դու չես արել այնպիսի մի բան, որ կարողանա ձուլվել, որ կարողանա մաս դառնալ բնության։
աշխատանքներում իմ համար շատ հետաքրքիր էր անդրադառնալ սիմվոլներին։ Սիմվոլներին, որոնք կան մեր կյանքում, որոնք ստեղծված են մարդու կողմից, եւ այդ սիմվոլների ազդեցությունը փորձել եմ գտնել այդ անցումը սիմվոլների ազդեցությունը մարդկանց վրա եւ մարդկանց ազդեցությունը սիմվոլների վրա։ Օրինակի համար այն վանդակի մեջ դրվող այոյի եւ ոչի նշանը վերցրել եմ եւ նրա մեջ տեղավորել եմ մարդու, քայլող մարդու կերպարը։ Շատ հետաքրքիր մի բան էի նկատել, որ երբ որ մենք լրացնում ենք հարցաթերթիկ, որտեղ գրված է մենք ունենք քույր կամ եղբայր, մենք դնում ենք այդ նշանը։ Պատկերացնում եք այդ նշանը դնելով այդ մարդու ամբողջ կյանքն ենք մենք ներկայացնում։ Այսինքն, եթե այդ նշանով նշանակում այդ մարդը կա, եւ այսպիսի շատ նշաններ, շատ բաներ անկախ մեզնից ուղղորդում են մեր կյանքը։ Իմ համար շատ կարևոր մյուս նշանը դա մարդու ծննդյան եւ մահվան թվերի մեջտեղը դրվող նշանն է։ Այսինքն այդ նշանը բնութագրում է մեր ամբողջ կյանքը։ Ես վերցրել էի այդ նշանը բնութագրող այդ եզրագիծ ուղղանկյուն եւ մեջը նույնպես դրել քայլող մարդու։ Այսինքն ինչ է ստացվում, մենք ինչպես տարբեր կյանքի ձևեր ապրելով, լավ, վատ, ուրախ, տխուր, միևնույնն է այդ նշանն է դրվում մեր յուրաքանչյուրի ծննդյան եւ մահվան թվերի մեջտեղը դրվում է այդ նշանը։ Այդ նշանը բնութագրում է մեր կյանքը։ Ինձ համար շատ հետաքրքիր է կինետիկ քանդակագործությունը, սակայն շատ դեպքերում չեմ կարողանում անդրադառնալ ելնելով նյութի սահմանափակությունից, բայց կան դեպքեր, որ փորձում եմ անդրադառնալ, եւ այդ աշխատանքներից է նյուտոնի ճոճանակը, մեր շատ հայտնի վեց գնդերը, որոնք բարձանում են մեկը խփում ընդհանուրին, վերջի մասից դուրս է գալիս մյուսը եւ նորից այդ անընդհատ շարժումը։ Գնդերի փոխարեն ես արեցի կնոջ եւ տղամարդու պորտրետներ եւ հասկացա, որ նաեւ միտքն էլ ընդհանուր կարողանում է գալ եւ արտահայտել իմ մտածածը եւ այդ մեր կյանքի ընթացքում մեր հանդիպած եւ այդ հարաբերությունները, որոնք ունենում են իրենց հետևանքները։ Այդ շարքի աշխատանքներից է նաև հագուստի շղթան եւ փորձելով համադրել այդ կնոջ եւ տղամարդու պորտրետները այդ շղթայի այդ մասերի փոխարեն եւ այնտեղի այդ շարժումը մեխանիկական, իմ համար դա այդ ճանկի ընթացքում ճանկի իրադարձություններից ելնելով մեր հանդիպումներն են եւ բաժանումները, թե ինչպես է կյանքը մեզ մոտեցնում եւ հեռացնում։ Քանդակից բացի սկսեցի նաեւ անել գրաֆիկական աշխատանքներ։
Որովհետև գրաֆիկական աշխատանքներում լինում ես ավելի ազատ, ինքն ունի շատ լայն տարածություն, որտեղ դու կարողանում ես օգտվել իր անսահման հնարավորություններից։ Քանդակում էլ կան այդ անսահման հնարավորություններ, բայց ամեն դեպքում քանդակի մեջ նյութը իրենը կարողանում է թելադրել։ Եվ առհասարակ, կոմպոզիցիան սկսելու ժամանակ դու արդեն ունենում ես պատկերացում, թե դա ինչ նյութից կլինի, որովհետև կոմպոզիցիան ինքն է թելադրում իր նյութը։ Ունեմ աշխատանքներ, որոնք ինչքան էլ ես ուզենայի, չէի կարողանալ անել բրոնզից, որովհետև չուներ բրոնզ այդ հնարավորությունը։ Ունեմ մի աշխատանք, որ վերցրել եմ դեղը, մեր սովորական օգտագործվելիք դեղը, որպես առողջության սիմվոլ, և նորից ավելացնելով մարդկային ֆիգուրաներ, կնոջ և տղամարդու, այդպես փորձել եմ ամբողջացնել այդ պատկերը դեղի շրջանակներում, բայց միևնույնը ոչ մի նյութ, քանդակային լինի բրոնզ, մետաղ կամ ինչ-որ այլ նյութից հնարավոր չէր անել, դրա համար արել եմ ապակուց և փայտից։ Այսինքն կոմպոզիցիան ինքը արդեն, երբ որ մտածում ես դրա մասին, միանգամից իր հետ գալիս է, թե ինչ նյութից կարա լինի։ Յուրաքանչյուր ստեղծագործություն ներկայացնելուց ամենակարևոր պայմանը երբ արվեստում դա լույսն է, լույսի առկայությունը, ճիշտ լույսը, և ու ոչ միայն քանդակագործության մեջ, ամբողջ աշխարում էլ լույսը իր ազդեցությունն ունի և ամեն ինչ մենք ընկալում ենք լույսի շնորհիվ։ Սխալ դրված լույսի պատճառով հնարավոր է ձախողել մի հրաշք ցուցադրություն և հակառակը, ճիշտ դրված լույսի շնորհիվ հնարավոր է փրկել վատ աշխատանքը։ Եվ հասկանալով լույսի կարևորությունը այս ամեն ինչի մեջ, մի անգամ փորձեցի քանդակել հենց լույսը։ Եվ մենք գիտենք, որ լույսը թեպետ բոլոր արվեստներում արվեստի ստեղծագործությունները ներկայացնելու ժամանակ ունի շատ կարևոր նշանակություն, միևնույնն է իր ամենամեծ կարևորությունը ստանում է բեմի վրա, որովհետև առանց լույսի հնարավոր չի ստանալ ոչ մի ներկայացում, և դա էր պատճառը, որ որոշեցի քանդակել այդ բեմը և բեմի վրա կանգնած մի արտիստ, թե ինչպես է ինքը կարևորվում լույսի շնորհիվ։ Լույսը իր բարի ազդեցությունը ունենում է մեր յուրաքանչյուրի վրա, և այդ ամեն ինչը կախված է մեզնից, թե ինչպես կարող ենք ընդունել այդ ազդեցությունը և ինչպես կարող ենք այդ ընդունած ազդեցությունը գտնել ձև տարածելու համար մեր միջավայրում։ Դա կլինի ստեղծագործության միջոցով, դա կլինի արտահայտած սիրո միջոցով, դա կլինի այլ մի միջոցով, որ մարդ ինքը կկարողանա ընտրել, բայց իմ համոզմամբ մարդու անելիք ես ամեն ինչի մեջ նա է, որ ինքը իրեն կարողանա պահել այնպես մաքուր, որ կարողանա այդ լույսը առանց խոչընդոտի անցնի այդ, ինչպես որ լույսն անցնում է մաքուր ապակու միջով, այնպես էլ այդ լույսը կարողանա անցնի իր միջոցով և իր միջոցով տարածվի միջավայրում, իր շուրջը եղած մարդկանց միջավայրում, իր շուրջը եղած բնության միջավայրում։ Եվ այս իմ համար
զբաղվելով այս աշխատանքով, ես փորձում եմ պահել այդ մաքրությունը։ Ինչքանով է ստացվում, թե ինչքանով կստացվի վերջում, դա ես չէ, որ պիտի որոշեմ։ Մեր որոշելիքը, մեր անելիքը, պահել այդ միջանցիկ, այդ ապակին մաքուր։